Դասընթաց քննարկումը տեղի ունեցավ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Սյունիքի մարզային կենտրոնում։ Այս անգամ առանձնացվեց կրթության ոլորտը։ Երիտասարդները ընդգծեցին, որ կրթությամբ կարող են փոխել աշխարհը, հնարավորինս հավասարակշռ վիճակում պահել այն։ Կենտրոնի համակարգողի պաշտոնակատար Արշալ Հուսակոբյանը կարծում է, որ վերջերս որոշակի փոփոխություններ են նկատվում ուսուցիչ-աշակերտ հարաբերություններում։ Նկատում եմ այն տենդենցը, որ թուլանում է այդ աշակերտի կախվածությունը ուսուցչից, այսինքն աշակերտը կարող է ազատ կերպով արտահայտել իր կարծիքը, եթե ուսուցիչը կամ ուսուցչուհին սխալ է, կամ էլ տնորեն ենթակա, եթե տնորեն է, դա չի նշանակում, որ ինքը միշտ ճիշտ է, իր ասածը օրենք է, աշխատողը նույնպես կարող է վիճաբանության մեջ մտնել տնորենի հետ, եթե իհարկե ունի կառուցողական և վերլուծող միտք։ Երիտասարդները քննարկման ընթացքում հետաքրքրված էին նաև կարծրատիպերի հետ կապված հարցերով, ինչպես իրենք են ասում, հուզող հարցերից է։ Շրջապատում մեր հասարակության մեջ ձևավորվող կարծրատիպերը հիմնականում վիճակագրությունից ելնելով են ձևավորվել, այսինքն եթե 3000 տարի անընդ մեջ նույն երևույթը կրկնվել է որպես այդպիսին, դա արդեն մեզ մոտ այդպես պետք է լինի, դրա հետ է ասոցացվում։ Ինչ որ կարծրատիպ մենք բողոքում ենք, որ պիտի կոտրվի, պետք է սկսենք մենք ինքներս մեզնից։ Առհասարակ կարծրատիպերի մասին իր տեսակետը ներկայացրեց հոգեբան Վահագն Կոստանդյանը, ընդգծելով, որ դրանք մեծ դեր են խաղում մարդու կյանքում։ Կարծրատիպները իրոք կարող են մարդու մոտիվացնել և ինչ-որ նվաճումների բերեն հասցնել։ Շատ լավ ու վառ օրինակներ են 16-ից 18 տարեկան գտնվող անձինք, որոնք կարծրատիպների ազդեցության պատճառով իրենց կյանքի վրա փորձում են հաղթահարել իրենց բարդություններ, որոնք, ասենց ասած, կյանքը իրենց առաջ է դնում։ Ֆրեյդը առաջ տվեց մի թեորիա, որը ջարդում էր ուղղակի այդ ժամանակահատվածի բոլոր կարծրատիպերը։ Բնականաբար, այնինչ որ նոր է գալիս ու փորձում է կարծրատիպների այդպիսի սենց բետոնացած կարծրատիպների դեմ գնա, բնականաբար ինքը շատ ուժեղ սենց ասած ատարժենի է ստանալու օբշեստվայի կողմից ու ինքը ստանալ։ Կենտրոնի երիտասարդանդամները մտադիր են ավանդական դարձնել քննարկումները և ամեն անգամ խոսել սուր թեմաների մասին։